Որից ձեռք քաշի։ Տղայք, եկա։ Ընկեր Նաջարյան, Պավոնը չստորագրեց։ Հա։ Չստորագրեց։ Ասում է, մինչև Նաջարյանի կարգադրությունը չլինի, դուրս չեմ գրի։ Սա ինչ է։ Սպորտ ինվենտարի պահանջագիր։ Իսկ էս պինգ-պոնգն ինչ բան է։ Նոր սեկցիա է։ Լսեք, բավական եղավ, վերջ տվեք այս սեկցիաներին։ Սա էլ են չլինի, թարլան վագոնից կյակները հանեցիք տարաք, թե ինչ է, շտանգի սեկցիա են կազմակերպում։ Բա ինչ անենք, ընկեր Նաջարյան, ինվենտար չունենք։ Հրեն վաղը ֆուտբոլի մրցում է, գնդակն ինչ է, մի գնդակ էլ չունենք, որ խաղանք։ Ոչինչ, վաղն էլ առանց գնդակ խաղացեք։ Պինգ-պոնգ, պինգ-պոնգն էր պակաս։ Բարև ձեզ։ Հորթերը, ո՞նց են հորթերը։ Ընկեր Նաջարյան, ես խնդրում եմ մի խոսք հասկացեք այդ Վարդանուշի տղին։ Ինչ է պատահել։ Ես ուղղակի չգիտեմ ինչպես վարվել նրա հետ։ Ռեժիմը կա, ռեցեպտը գրված, ինքս քանի անգամ ասել եմ, բացատրել, իսկ նա փոխանակ քուսպը թռչի, ժամանակին կերը տա, բարձրացել կտուր թորգոմես շաշկ է խաղում։ Մի կանչի ներս։